Բարի լույս իրելի հերոստադիտող, սկսենք նորից սկսել է իր աշխատանքը։ Այո, այսօր հունիսի 8-ն է եւ դա նշանակում է, որ մենք եթերում ենք, աշխատանքային շաբաթը դեռ շարունակվում է, իսկ մենք պատրաստ ենք այն լցնել արևով եւ ժպիտներով։ Բարի լույս ենք ասում եւս մեկ անգամ մեր բոլոր հյուրերին։ Ես կարծում եմ, որ այն ուրախ պայծառ տրամադրությունը, որ կա, փոխանցում ենք մեր հերոստատերուն ու դա մեզ մոտ ստացվում է Անուշիկ։ Կարծում ես։ Դա ստացվում է նաև այն հյուրերի միջոցով նաև, ովքեր այսօր մեր տաղավարում են։ Մեր հյուրերն են այսօր մեր տաղավարում են։ Մեր հյուրերն են Զարեթ Թևան, երգահան, հեղինակ, կատարող եւ Եվա Եգանյան, երգչուհի։ Բարի լույս։ Բարի։ Բարի գալուստ մեր տաղավար եւ բարի գալուստ Հայաստան։ Այս պարագայում, որովհետեւ դուք 25 տարի է ինչ արդեն բնակվում եք Ամերիկայում։ Այո։ Կա կարոտ հայրենիքի նկատմամբ։ Կարոտը միշտ կա։ Եվ այս կարոտն է միշտ մեզ վերում հայրենիք։ Ու եթե չլինի կարոտը, պարզապես կորցնենք մեր երևի մարդկային ինքնապատկանելիությունը։ Ինչու հարցրեցի կարոտ, որովհետև կարոտի կանչ խորագրով դուք ամսի 27-ին համերգ եք ունեցել Գաֆերչյան կենտրոնում։ Արվեստի կենտրոնում։ Այո, ի՞նչ միտքեր, հենց այդ կարոտներ կուտակված, որը ձեզ դիպեց։ Այո, տարիների արդեն այդպես կուտակված կարոտը, որը որ արդեն լցվել էր հոգուս։ Եկա, որ առաջի անգամ հայրենիքում արտահայտեմ, արդեն իսկ իմ միջոցով, քանի որ երկու անգամ եղել եմ եւ նկարարել ենք տեսահոլովակներ 2001 եւ 2004 թվականին, արդեն մոտ 4 տեսահոլովակ ենք նկարանել հայրենիքում, բայց ես համերգային ծրագրով երբեւե չէի ներկայացել եւ 20 տարի անց իմ գործունեության կարելի ասել, քանի որ 96 թվականին թողարկվեց իմ առաջի ձայներիզը արցունք սիրո խորագրով, այնուհետև եւս մեկ ձայներից 2005 թվականին եւ առաջի անգամ 20 տարի անց կարծես բացումը կատարեցի այստեղ իմ գործունեության, այսպես ասած։ Իսկ Ամերիկայում համերգներ հաճախ են կազմակերպվում։ Այո, ես տարին 1-2 անգամ, քանի որ գրեթե այնտեղ ակումբներում ես, ասենք, չեմ մասնակցում, ավելի համերգային է իմ գործունեությունը ծավալված, դրա համար 1-2 անգամ, երբեմն էլ նաև խմբակային համերգներ են լինում, ասենք փառատոնային տեսքով, որտեղ որ 10-ից ավելի երկիշներ կամ հեղինակ կատարողներ են մասնակցում, այնտեղ էլ ունեն 1-2 երգով իմ մասնակցությունը ունենում։ Եվա, Զարեի հետ համագործակցությունը, հա, որտեղից եղավ, ում կողմից էր առաջարկը եւ հեշտ է արդյոք աշխատել մի մարդու հետ, ով երկար ժամանակ հայրենիքում չի եղել ու միասին ներկայացնում եք երգ։ Ես ասեմ, որ շատ ուրախ եմ իմ եւ Զարեի մտերմության, ընկերության, բարեկամության համար։ Զարեհը հեռավոր Ամերիկայից, հետեւելով մի նախագծի, որտեղ ես մասնակցել եմ, ինձ, ինչպես ինքն է ասում, շատ հավանում էր, երկրպագում էր եւ ինձ գտավ եւ ինտերնետի միջոցով սկսեցինք շփվել, ծանոթանալ։ Ես ծանոթացա իր հետ, իր արվեստի հետ, իր բազմաթիվ երգերը լսեցի, իր տեսահոլովակները դիտեցի, բազմաթիվ հայտնի երգիչների հետ եւ այսպես եղավ, որ երևի թե ժամանակը բերեց, հասունացրեց մի կետի, որտեղ երկուսս էլ որոշեցինք, որ պիտի զուգեր երգենք։ Երգը գրեց Զարեթ Թևանը, գործիքավորումը կատարեց Խաչիկ Սահակյանը եւ մի փոքր ձգձգվեց տեսահոլովակի նկարահանումը, որովհետեւ ես պետք է գնայի Ամերիկա, ինքը պետք է գար եւ ամեն ինչ այսպես ուշացավ եւ երբերան Տմովսիսյանը գտնվում էր Ամերիկայում, նա նկարահանեց տեսահոլովակի մի հատվածը Զարեհին Ամերիկայում, իսկ ինձ, երբ եկավ Հայաստան, նկարահանեց իմ հատվածը Հայաստանում եւ երբ Զարեհը եկավ Երևան, տեսահոլովակի վերջին հատվածը մենք արվեց միասին, այո։ Հրանտ Մովսիսյանի։ Ես ավարտեմ, որ տեսահոլովակը այնպես լուծում է ստացել Հրանտ Մովսիսյանը, որ կարծես ինքը սկսվում է երազային վիճակի մեջ, ու այնպես երազով էլ ավարտում է, ուղղակի այդ ամենը չլինում է հեքիաթային եւ երազային սիրո մի գեղեցիկ պատմություն։ Հրանտ Մովսիսյանը շատ գրագետ ձեռագիր ունի եւ միշտ փայլել է իր ռեժիսորական մտահղացման, բայց այս պահին եթե շատ չներկայացնենք, այնպես գունավոր մի անգամ տեսահոլովակը, որտեղ պրեմիերա է, հա, համարվում մեր եթերում։ Ներկայացնենք, շարունակենք զրույցը, խնդրեմ։ Ասացեք, խնդրեմ, այսքան տարի դուք արդեն ապրում եք այնտեղ, բայց փաստորեն կանչը, հա, հայոց կանչը կա՞ մտահղացում այստեղ տեղափոխվելու։ Գիտեք, բնականաբար դժվար է որոշում եք, քանի որ ես ունեմ ընտանիք, ունեմ ծնողներ, կա, իրականում կա, լուրջ եմ ասում,
բայց ուղղակի չեմ չէ դա չի միայն խնդիր ուղղակի կոնկրետ ծնողներից չեմ կարող թողնել այնտեղ գալ իսկ նրանց համար այն տարիքն է որ իրենց համար գիտեք ինչպես ամերիկայում ասում են որ մեկ մինչև 21 տարեկանների երկիրն է մեկ էլ 65-ից հետո որոնք արդեն իրենց կյանքը ապահովված է պետությունը ամեն հարցերով նրանց աջակցում է ունեն իրենց զեղչերը ամեն հարցերում թոշակառու են մի խոսքով շատ են ընտերիկան չեն սովորել ուղղակի պայմանները ստիպում են որ նրանք այնտեղ ավելի հարմարավետ ապրեն ավելի հանգիստ ապրեն իսկ եթե գանստեղ ապրեն չգիտեմ կներեք մի քիչ մեր այսօրվա մի գուցե երկրի վիճակն է տենց որ պետությունը չի կարող ամ լավ տերություն անել իր աստված որ գան ժամանակ երբ որ բոլորը գան Հայաստան ու մենք դառնանք արդեն 6 միլիոն Սիրով այսքանը որտեղ են տեղավորվել։ Չգիտեմ, մեր տարը։ Ցանկությունը մեծ է։ Ցանկությունը մեծ է ամեն։ Եվա ցանկություն չկա գնալ Միացյալ Նահանգներ շարունակել գործունեությունը։ Դուք քանի տարեկան եք, եթե 21-ն անցեք, այլևս։ Չի գնաք։ Չէ, ես բազմաթիվ անգամ եղել եմ Ամերիկայում եւ տարբեր երկրներում, բայց հյուրախաղերի նպատակով միայն։ Ես ուզում եմ ապրել իմ երկրում, իմ հայրենիքում, որտեղ շատ եմ սիրում եւ շատ եմ կապված իմ արմատների հետ։ Չէ, չի գայթակղում, իհարկե ցանկություն կա միշտ այցելել, թարմություն է դա եւ այդ համերգներից ստացած էներգիան, երբ որ վերում ես այստեղ, շատ հաճելի է դա, բայց բնակվել ընդեք միանշանակ ոչ։ Իսկ արվեստագետի համար Զարե, որ երկրին ավելի նպաստավոր, հա, մենք ունենք այդ բոլոր պայմանները, որպեսզի արվեստագետը այստեղ ապրի, շնչի, ստեղծագործությունները ներկայացնի, թե Միացյալ Նահանգներում ավելի շատ է։ Ես համոզվեցի մանավանդ այս ժամանակ այցից, որ մեր երկ, այսինքն հայրենիքում Հայաստան ավելի արվեստագետը ավելի լավ կարող է ստեղծագործել եւ ավելի լավ կարող են ներկայանալ արդ երկրում, քանի որ այստեղից ավելի շատ է բաց ճանապարհները դուրս գալ արդ երկիր համերգների ավելի կարճել է ճանապարհը ոչ թե միայն բաց այնտեղ մի քիչ խառն է հասկանու՞մ եք այնտեղ մի քիչ խառնվել են տարբեր ծայրամ մասերից հայեր աշխարհի տարբեր ծայրամ մասերից հայեր ու ամեն մեկը բերել է իր երկրի մշակույթը իր հետ խառնվել է իրար եւ ամեն մեկ իր երկրի մշակույթային ոճին է ավելի սովոր նման երաժշտություն լսելու կամ նման թատրոն գնալու մի քիչ բարդ է այնտեղ որովհետեւ բայց հետաքրքիր ասում եք ընդունում եմ որ տարբեր արվեստի մշակույթի մտածողության մարդիկ են բայց դա այն երկիրն է որտեղ շատ շուտ է ֆիլտրում ամեն ինչ այսինքն դու չես կարող երկար ժամանակ ապրել եթե այն չի ընդունվում կամ այն մշակված չի կամ այն գրագետ չի շատ շուտ ֆիլտրվում է ոնց է որ նրանք կարողանում են դեռ աշխատել, ստեղծագործել եւ դեռ մրցակցություն են ունենում։ Գրեթե գիտեք ոնց է, ամեն տեղի հայեր, ասենք, եկած հայեր, բնականաբար բոլորս էլ հայ ենք, բայց ասենք ունենք իրանահայ միություն, ունենք սիրահայերի միություն, ամեն մեկ ունի իր միություն, իր կենտրոնը։ Եվ իրենք արդեն իրենց երկրի սովորություններին համաձայն լինելով հայ, կազմակերպում են պարահանդեսային կամ համերգային ինչ-որ բաներ։ Եվ իրենք են ունվում հասարակության կողմից, հասարակությունը ընկալում է։ Դե հասարակության 80%-ից ավելին կարելի ասել, որ հենց այդ երկրի հայերն են, այսպես ասեմ։ Պահանջարկը ստեղծում է, առաջարկը ստեղծում է պահանջարկ, հա։ Հա, երևի։ Բայց համերգային տեսակետով մի քիչ բարդ է, այնտեղ մի քիչ բարդ է։ Այնտեղից երևի պիտի ուղղակի կան երևի 2, 3, 4, ամենաշատը 5 երկիչներ կամ երկչուիներ կամ ընդհանրապես արվեստագետներ, որ կարողանում են իրենք դուրս գան արդ երկիր եւ դրան վաստակեն, ասեմ ասեմ, հա, ոչ թե կան ուղղակի սիրողական, որ իրենք արվեստի ուղղակի ծառան են, խոնար ծառան են եւ կան, ինչպես ես եկա եւ ներկայացա, չեկա կոնկրետ գումար վաստակելու նպատակով, այլ եկա, որովհետեւ ունեի ասելիք, բերեցի իմ խոսքը, եկա տեսա եւ հաղթեցի, ասեմ ասեմ։ Առաջին համագործակցությունն է հայ եւ հետ այո, եւ Հայաստանում որևէ Չէ, Սյուզան Մարկայան երկել եմ երկրից 3 երկ, ձայնագրվել է, որոնցից 2-ս ունեն տեսահոլովակ։ Ունեմ նա եւս 2 երկ ձայնագրվելիք արդեն ընթացքի մեջ է, մեկը ձայնագրվել ենք, մեկը Աննա Մանուչարյանի հետ է, մյուսը Լենա Ղազարյանի հետ, որը որ շանտ պրոյեկտում անցած տարվա պրեմիերա հաղթողն էր, պրեմիերա նախագծի Եվ նաև Աշոտ Ղազարյանի հետ ունեմ 2 երգ, մեկը իր կյանքի պատմությունն է, որը որ ես եմ գրել, այդպես էլ կոչվում է կյանքի ճանապարհով, մեկն էլ զուգերգ է, որը որ 2004 թվականին նկարահանվեցինք այստեղ Մայք Հակյանը նկարեց ռեժիսոր, եւ երգ ունի տեսահոլովակ YouTube-ում կա,
կարող եմ փնտրել Զարե Թևան եւ գտնել։ Զարե, ես մի առաջարկ կանեմ։ Որովհետեւ ես ուզում եմ նրանց փնտրել նվագել։ Հա, ես ինձ դա ուզում, ասել, բայց այսպես պայմանավորեն։ Ես հիմա վերցնեմ ձեր գիտարը, փորձեմ ինչ-որ բան նվագել ու դուք տեսեք, եթե ես լավ եմ նվագում, մենք սկսում ենք համագործակցել։ Հաջորդ երգը միասին ենք կատարում։ Դու ուզում ես երգել թե նվագել։ Բայց ես ուզում եմ առաջարկել։ Ես ուզում եմ Անուշիկին առաջարկել հաջորդ զուգ երգը։ Լավ, տվեք ես փորձեմ։ Տեղափոխվիր։ Տեղափոխվիր այսօր, ես գործարք ունեմ։ Ներողություն։ Ճիշտ է, ես այդքան լավ չեմ նվագում։ Երկելուս էլ դե վերջին Բայց դու դի խցկվես, չէ՞ անպայման։ Դերասան, դու կարող ես ինչ-որ բան։ Լավ, հիմա փորձեմ։ Նույնիսկ ընձուղտ է տարօրինակ մի երգ է։ Կփակեն մեր երգեր այսօր հետ։ Երբ երգը դառնում է վախցածքս։ Տեր Աստված։ Ազատ եք մեզ։ Մենք ինստիտուտում, հա, ուսանողներին նման գեղեցիկ կատարումներ էին անում։ Այսինքն, ցանցա ես քննեցնում, որևէ մեկը կբերեմ, այդտեղ կզբաղվեմ։ Այն անկյունում կնստես քո համար կզբաղվես։ Դուք թող մասնագետներ իրենց գործն անեն։ Լավ, եկեք sense պայմանը, դուք համեր կդնեք, ես կգամ կվարեմ այդ համերը։ Ամեն մեկը թող անի իր աշխատանքը։ Պայմանացիք, դուք գործ ստացեք։ Ես ունեմ միտքը դիտի խցկվի ինքը։ Դասեք։ Հիմա մի երգ գրեցի ապրիլյանս ծանր օրերին, կոչմեզին, որի երգը, որովհետև չէի կարողան մասը մնալ, հոգուս մեջ կուտակվեց, ես մի պահ լրության ծոմ էի անգամ հայտարարել եւ հոգուս մեջ արդեն ամեն ինչ հրաբուխի պես այսպես աճեց ու պայթեց, որն էլ այս պատյուն, հենց այս երգն է։ Թող ինձ ների հերոստատ թող, քանի որ ձայնս մի քիչ կտրված է, բայց ոչինչ կփորձեմ երկը ներկայացնել մեր հանդիսատեսին, առաջի անգամ որ ես եթերում նվագում եմ։ Սայլը պրեմիերա։ Ես գնում եմ կռիվ, լաշ չլինես մայրիկ, ես գնում եմ կռիվ, դու չտխրես քույրիկ, Այողից եմ ծնվել, դարձել այ զինվոր, հայրս խրատ տվեց, չվախենաս զինվոր, ու թե կուզ անգամ վաղը, ես զով եմ կռվում, Սուրբողիս համար ես, հող, թե դառնամ, նորից կծնվեմ, ես ամեն գարու, ու ամեն գարու, Ծաղիկ կդառնամ, ես կռիվ եմ գնում, տղեք, դուք էլ եկեք, երգելով եմ գնում, տղեք, դուք էլ երգեք, թույլ չեմ տա թշնամին, մեր երկիրը մտնի, կպաշտպանեմ անվախ, արյունով էլ լինի, ու թեկուզ անգամ վաղը, Ես զով եմ կռվում, Սուրբողիս համար ես, հող, թե դառնամ, նորից կծնվեմ, ես ամեն գարուն, ու ամեն գարուն, ծաղիկ կդառնամ, ծաղիկ կդառնամ. Բրավո։ Շնորհակալություն։ Թաղծոտ, բայց գեղեցիկ։ Չես կարող ես այն նորից չհիշել, հա, այն զինվորներին, ովքեր այդքան հերոսաբար կռվեցին մեր հողի համար եւ պիտի նորից ու նորից շնորհակալ լինենք նրանց ծնողներին, ովքեր այդպիսի հերոսներ էին ծնել մեզ համար։ Եվ իհարկե շնորհակալություն ենք հայտնում ձեզ, որովհետեւ արվեստագետը միշտ պիտի արձագանքի, հա, եւ շնորհակալություն, որ դուք գտնվելով այդքան հեռու ձեր ներսում երում է այդ կռիվը կա, այդ պայքարը կա, որ արտահայտվում է երկերի միջոցով։ Իհարկե, ես էլ Անուշիկ ինչպես շեշտեց, ես էլ ուզում եմ իմ խոնարհությունը հայտնել մեր բոլոր նատակների թե Շիրիմին եւ թե նրանք, ովքեր որ ծառայում են։ Ես անգամ երբեմն վեճ է լինում տարբեր առիթով, ես ասում եմ, ես իմ զինվորի ոտի փոշուն անգամ մեռնեմ, այդ ձևը ասում, որովհետեւ ես մենք բոլորը զինվորներ ենք մեր հայրենիքի համար եւ պատրաստ ենք մի ամուր կերպով պաշտպանել մեր երկիրը։ Պարզապես այնքան խիզախ քաջարի զավակներ ունեն, որ նրանք չեն թողնում անգամ մեծերը մոտենան խրամատներին կամ սահմանին, նրանք պատրաստ են պաշտպանել մեր երկիրը եւ բայց ամենաառաջինը թող լինի մեր երկրին խաղաղություն, թող մեր երկիրը լինի ուղղակի բարգավաճի եւ
անամբ լինի մեր երկնակամարը։ Շնորհակալություն, որ մեր հյուրն էիք։ Հուսամ, որ Երևանում մեկնարկ տվել եք արդեն մենահամերգների, թող որ շարունակական լինեն և ամեն տարի կարողանանք տեսնել ձեզ։ Շնորհակալություն ձերից քողում։ Ինչպես ասացի, մի մշակույթը փորձում ենք լուսաբանել։ Շնորհակալություն։ Սպասում ենք համերգներ Երևանում, ես սպասում ենք համերգներ Միացյալ Նահանգներում, ես եւ Անուշիկը կգանք, կվարենք, կներկայացնենք։ Սիրովս կընդունեմ, կդիմավորեմ եւ։ Դու կվարես, ես կերկեմ։ Դու կվարես, ես ծապ կտամ։ Դադար մեր եթերում, սիրելի հեռուստատեսի։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ, սիրելի հեռուստատեսողներ, որ այս առավոտ նախընտրեցիք օրը սկսել մեզ հետ միասին, սկսեք նորից յուրաքանչյուր առավոտ։ Եվ մեզ մնում է միայն մաղթել ձեզ հաջող օր և անցնենք առաջ։ Շնորհակալություն ձեզ։ Ստեսություն։